15 տարի առաջ ներդրում կատարել եմ Սևանի Շաքարի գործարան, երևի գիտեք։ Սևան Շաքարի գործարան, հա։ Այո, Սևանում Շաքարի գործարան կա։ Այն գործարկվել է 2003 թվականի հունվարից, ապահովելով 80-ից ավել աշխատատեղ։ Ըստ Շաքարի գործարանի բաժնետեր Արմեն Հովանիսյանի, 15 տարի հետո գործարանը լայնածավալ վերակառուցողական աշխատանքներ է տանում։ Արդեն ժողովրդը, ազգաբնակությունը, որ տեսնում է աշխատանքները արվում, գիտեն, որ պիտի բացվի, արդեն իրանք մեզ զանգում են, գալիս են ստեղ, որ բացվի, մենք գանք մեր գործին։ Մարդիկ կան մինչև այդ վաղ, ասում են, Սևանի Շաքարի գործարանը որտեղ է գտնվում։ Այսինքն իմ համար ցավալի է, որ Սևանցին դաժե չգիտի, որ Սևանում կա Շաքարի գործարան։ Ոչ փուճուր են, որ այդ փուճուր ցեխ էլ չէ, էլի, ինքն նորմալ մեծ արտադրություն է, այդտեղ մի քանի միլիոն դոլար փողա ծախսվել մինչև այս գործարանը դարրել է, ասենց որ ինքը նորմալ արտադրանք տա։ Հետո ես ձեզ մի բան եմ ասում, իր արտադրանքը շատ որակյալ է։ Ես հիշում եմ 10 տարի առաջ, որ այն ժամանակ արտադրանք էր տալի, սա ուզում են ես իր սննդային արժեքը բարձրացնել, սա ուզում են ես շաքարավազից օգտվեին, սա բոլ շուկան ուզում էր, որ ու ես շատ տեղերում եմ լսել, որ Սևանի Շաքարի գործարանի արտադրանքը բարձր որակ ունի, էլի կոնկրետ ասեմ, օրը 20-ից 30 տոննա արտադրանք է տալու 24 ժամվա մեջ գործարանը, ու աշխատելու են 100 մարդ, նո մի 90-ից 120 այդ կտրվածքով է, հենց Երևան էլի ոնց են կանում, ոչ մի օգնություն չեն ունի պետությունից։ Օրինական դաշտում ուզում ենք աշխատենք, միակ իրանց օգնությունը այն կլինի, որ մեզ ոչ մեկ չգա չխոչընդոտի, ոնց որ եղել է առաջ։ Երկու 2005 թվականին նախատեսվում էր Գեղարքունիքի մարզում գյուղատնտեսության մեջ զարգացնել ճակնդեղի մշակումը, նպաստելով արտադրության ծավալի մեծացմանը։ Այսօր Նոր Հայաստանում ակնկալիքները մեծ են, հույսերը իրատեսական։